Արգելի գործընկերներ, ես լսում էի հարակից զեկուցողին, իմ մոտ մի տեսակ հարց առաջացավ, խնդրեմ օգնեք հասկանալ, պատասխանը գտնել։ Առաջի դեպքում տիկինը խոսեց որպես ֆինանսների նախարար։ Երկրորդ դեպքում խոսեց որպես ԱԱՑ տնօրեն կապած սահմանային հատումների վերաբերյալ։ Ահա Խաչատրյան, դուք չեք կարող բովանդակային ելույթ ունենալ վարման։ Ես վարման կարգով եմ ասում, ես կոչ եմ անում ձեզ վերջիվերջո այդ հարցը քննարկել դալիճում, բովանդակային քննարկում ծավալել, ձեր բովանդակային դիտողությունը ներկայացնել։ Ես ինչ վարվելակերպ ա, ցանկացած հարց, որին դուք դեմ եք, չեք էլ թողում սկի մտնի ազգային ժողովի օրակարգ եւ քվեարկվի։ Վաղը մյուսը էլի կասեք դիմությունը այսքան օրենսդրական նախաձեռնություն ա ներկայացնել, դիմությունը այսքան, բայց ոչ սկի չեք էլ թողում մտնի եւ քվեարկվի։ Էլ ոնց պետք ա, ոնց եք պահանջում, որ մենք օրենսդրական նախաձեռնություններով հանդես գանք։ Եվ մեկնաբանությունները, պատճառաբանությունները ամեն ինչ են բովանդակայինից բացի։ Շնորհակալություն։